Բարե բոլորին, այս տեսանյութում լուսնային 23-րդ օրվա վերաբերյալը, որը կլինի ապրիլի 2-ին ժամը 05:07 րոպեից մինչև ապրիլի 3-ը առավոտյան ժամը 05:42 րոպե։ Օրվա գույներն են կարմիրը և կանաչը։ Օրվա քարերն են նեֆրիտը և սաֆիրը։ Լուսնային 23-րդ օրվա խորհրդանիշը դա մակարա կոկորթիլոսն է, սարսափելի արնախուն, կիսա կոկորթիլոս, կիսա օձ, որը պահպանում է, հրահրում և գայթակղում է, սպասում է հարմար պահի, բռնում և կուլ տալիս։ Այսօր մարդիկ էլ կարող են այդպիսին լինել։ Ուսման օր է նշանակում, լուսնի շրջադարձի օրն է, կրիտիկական և բեկումնային օր է բոլոր առումներով։ Լուսնային ամսվա կրիտիկական օրերից մեկը։ Կարող են շատ լինել վեճեր, ամենահասարակ բաների համար։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ և հանցագործություններ։ Մարդաշատ վայրերում գտնվելն այսօր անցանկալի է։ Ամեն ինչ ձգում է, բայց ամեն ինչ հակացուցված է։ Գայթակղություններ շատ կլինեն։ Եթե այսօր ձեզ կփորձեն գայթակղել, ապա իմացեք, որ դեմքի տակ թաքնված է այդ կոկորթիլոսը, և ձեզանից միայն ուզում է վերցնել այն, ինչ կարող է։ Մարդկանց ցույց մի տվեք, որ դուք թույլ եք, քանի որ այս օրերին շատ հանգիստ կարողանում են մոգություն անել։ Այսօր եղեք հնարավորինս նպատակասլաց և գնացեք ձեր ցանկությունների ետևից։ Մի կասկածեք ինքները ձեզ, ձեր ուժերին և ձեր սեփական գործողությունների ճշտությանը։ Զգացմունքների փլուզման օր է նաև նշանակում, և որոշ հարաբերություններ հաճախ խզվում են, իսկ մյուսները հաստատվում։ Այսօրը պետք է ներեք միմյանց։ Այն օրն է, երբ դատապարտելու փոխարեն պետք է փորձել հասկանալ ուրիշների արարքների դրդապատճառները և բացատրություն գտնել դրանցում։ Մտեք նաև դիմացինի հոգու մեջ։ Եթե մտնեք իր հոգու խորքը, ապա կհասկանաք իր արարքը և ոչ թե կդատապարտեք, այլ կկարեկցեք։ Այսօրը արթնանում է գրավելու և ամեն ինչ ոչնչացնելու բնազդը։ Կրվի մեջ կարող է նաև անզուսպ լինեք և շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Կարող են լինել ինքնասպանության փորձեր, իրենց սիրելիներին պատժելու համար։ Դա ամենասխալ բանն է, որը կարող է մարդն անել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկն ընկնել։ Ավելի լավ է զերծ մնալ մարդաշատ վայրեր այցելելուց, ոչ հաճելի շրջապատի հավաքույթներից։ Այս լուսնային օրերին մարդիկ դառնում են ագրեսիվ, զայրույթ են առաջացնում, նաև կարող են բռնություն կիրառել։ Փորձեք խուսափել այդ բացասական դրսևորումներից։ Մոն վառեք, մաքրեք ձեր տունը, սահմանափակեք սնունդը, չնայած այն հանգամանքին, որ կարող է ուժեղ ախորժակ առաջանալ։ Ամբողջովին նաև վերացրեք ալկոհոլն այսօր։ Այսօրը նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունգները և մազերը։ Փորձեք միայնակ չմնալ, ինչպես նաև դուրս մի եկեք ամբոխի մեջ։ Ավելի լավ է ֆիզիկապես ակտիվ եղեք, զբաղվեք սպորտով, տունը քանդեք, հավաքեք, որպեսզի ձեր առավելագույն էներգիան սպառեք, որպեսզի չվիճեք։ Կարեք նաև զբոսնել, քաղաքից դուրս գնալ, միայն եղեք շատ խաղաղ։ Կարևոր է պահպանել քաղաղություն ձեր մտքում։ 23-րդ լուսնային օրը հիվանդությունները երկար են և վտանգավոր։ Սեռական օրգանների հիվանդությունները կարող են սրվել, քանի որ այս օրը հատկապես խոցելի են համարվում ամորձիներն ու ձվարանները։ 23-րդ լուսնային օրը շատ տրավմատիկ է, հնարավոր են կոտրվածքներ, տեղահանումներ և կապտուկներ։ Վերցրեք կոկորթիլոսի կեցվածքը, եղեք հանգիստ, ոչ մի դեպքում չպետք է վրեժխնդիր լինել։ Եթե մարդը չարաշահի այս 23-րդ լուսնային օրվա էներգիան, կարող է զգալ մաշկային խնդիրներ, բզուկներ առաջանան, ցան, թարախակալում։ Չի կարելի վիրահատություններ անել, բացառությամբ անհետաձգելի դեպքերի։ Նաև խոցելի է ողնաշարը։ Հղիություն, այս օրը բեղնավորում խորուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրվա ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից, այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելիության։
23-րդ լուսնայինորը ծնված մարդը կյանքում հաջողության հասնելու համար պետք է լավ կրթություն ստանա։ Շատ բան կախված կլինի նաև մարդկանց հանդեպ իր բարիությունից եւ որ լինի սրտանց առատաձեռն։ Նրանք, ովքեր սիրված են եղել մանկության տարիներին եւ ում մեջ անձնավորություն են տեսել կյանքի առաջին իսկ օրերից, նրանք մեծանում են ինքնավստահ եւ նպատակասելած։ Երբեք չեն հանձնվում ճանապարհի կեսին եւ հետեւաբար անպայման հաջողության կհասնեն։ Հաճախ այսօր ծնվածներն ընտրում են վանականությունը։ Այսօր ծնված մարդն առանձնանում է գեղեցկությամբ եւ հմայքով։ Նա ամեն ինչ հասցնում է վերջնակետի, համառ է, բիզնեսում կայուն, հասուն է, հասկանում եւ ըմբռնում է իրականությունը։ Կյանքում հաջողությունն ամբողջությամբ կախված է նրանից, նրա դաստիարակությունից, կրթությունից, մարդկանց հետ շփվելու կարողությունից։ Նա չպետք է կասկածի իր ուղու ընտրությանը եւ միշտ պետք է գնա մինչեւ վերջ։ Մազերի խնամք։ Այսօր թույլ չեն տրվում ոչ սանրվածք եւ մազերի ոչ էլ կտրում անել։ Գործարար կանայք ավելի լավ է հետաձգեն սանրվածքը, քանի որ հնարավոր են խնդիրներ աշխատավայրում, կոնֆլիկտներ աշխատակիցների հետ եւ ընդհանուր բացասական վերաբերմունք ծառայության նկատմամբ։ Մազերը կտրել չի կարելի նրանց համար, ովքեր պայքարում են ավելորդ քաշի դեմ, նույնիսկ եթե դուք խիստ դիետա եք պահում։ Սանրվածքից հետո մի քանի ավել կիլոգրամ կհավաքեք։ Կընկնի ձեր տրամադրությունը։ Չեք ցանկանա ոչինչ անեք, ոչ մի ջանք գործադրեք որոշ գործեր անելու համար, եթե կտրեք ձեր մազերը։ Մազերը կտրելը կարող է վնասակար ազդեցություն ունենալ աղեստամոքսային տրակտի եւ մաշկի վրա եւ կարող է հղի լինել գլխացավերով եւ հոգնածությամբ։ Մազերի ներկում։ Ուրախության եւ լավատեսության համար այսօր արժե ձեր մազերը ներկել մտերիմ մեկի հետ միասին։ Ընկերոջ, քրոջ կամ ձեզ համար շատ սիրելի ինչ-որ մեկի հետ։ Սա ոչ միայն կուժաղացնի ձեր հարաբերությունները, այլև երկար ժամանակ ձեզ անհոգություն ու ուրախություն կպարգևի։ Դուք կարող եք ներկել միմյանց մազերը կամ պարզապես կարող եք լինել միմյանց կողքին։ Ընտրեք բնական վառ գույներ, որը նախկինում վարանում եք ներկել ձեր մազերը։ Առանց վախի որոշեք ցանկացած փոփոխություն անել ձեր մազերի երանգի հետ կապված։ Դա միայն օգուտ կտա։ Այսօր կարող եք գանգուրներ անել ձեր մազերը, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ եւ երկար մնա ձեզ հետ։ Բիզնես եւ աշխատանք։ Լավ օր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր է ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Եթե ինչ-որ իրավիճակում դուք հասել եք սահմանագծին, ապա 23-րդ օրը կարող եք կտրուկ փոխել ձեր կյանքը, այն սկսել զրոյից, այն հատվածից, կարելի ասել, որտեղ լցվել է մեր համբերության բաժակը։ Ավելի լավ է ռիսկի չդիմել եւ մեծ խաղադրույքներ չանել, քանի որ կարող եք կորցնել ամեն ինչ։ Բայց եթե համոզված եք, որ ինչ որ լավ եւ օգտակար բան եք անում, ապա փորձեք մի կողմ նետել կասկածները եւ գործը հասցնել մինչեւ վերջ, անկախ նրանից, թե ինչ խոչընդոտներ եք հանդիպում ճանապարհին եւ անկախ նրանից, թե ինչ գայթակղություններ են սպասվում։ Եթե համոզված եք, որ նույն օրը կավարտեք սկսած գործը, ապա նման աշխատանքը կարելի է սկսել 23-րդ լուսնային օրը։ Եթե ձեր բիզնեսը անշահավետ է, ապա լավ է փակել այս ժամանակահատվածում եւ հրաժարվեք դրանից։ Անձնական կյանք։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու նրա հետ։ Բայց մի լսեք եւ բաժանվեք ձեր ամուսիններից։ Շատ լավ է դադարեցնել հարաբերություններն այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը ձեր հանդեպ եւ նսեմացնում ձեր տաղաններն ու կարողությունները։ Այսօր նաև խուսափեք անծանոթ մարդկանց հետ սեռական հարաբերություններ ունենալուց, քանի որ վարակներ կարող եք ձեռք բերել։ Եթե ցանկանում եք հղյանալ, ապա այսօր այդ օրը չէ, անբարենպաստ է հղյանալու համար։ Էզոտերիզմ։ Եթե տանը ունեք սուրբ ջուր, ապա կարող եք անկյուններում ցողել, ինչպես նաև թեկուզ 10 րոպե, բայց մում վառեք տանը։ Այսօր կարմաներից ազատվելու օր է, նաև կարող եք ձեր տունը մաքրել քարերով։ Եթե տան շեմի տակ բազալտ դնեք, ապա այն կպաշտպանի ձեր տունը վեճերից, իսկ կայծքարը էներգիա կտա։ Երազները ճիշտ չեն, եթե նույնիսկ ձեր երազները լի են անհանգստությամբ, ուշադրություն մի դարձրեք և ոչ մի կարևորություն մի տվեք դրանց։ Այգեգործություն։
խորհուրդ է տրվում պայքարել մոլախոտների, վնասատուների և բույսերի հիվանդությունների դեմ։ Եվ իհարկե քարերի մանրամասն, իհարկե նեֆրիտը, տոպազը կարող եք օգտագործել նաև սև նեֆրիտ։ Էներգետիկորեն նեֆրիտը շատ ամուր քար է, նպատակասլաց և անշահախնդիր մարդու համար քարը կհուշի ելք դժվար իրավիճակներից, կկիսվի իր էներգիայով և կուղորդի դեպի հոգևոր կատարելության ուղի։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ աշխատանք, միայնակ, անհատական սպորտային մրցումներ և իհարկե ցանկացած ծնունդ կարող եք օգտագործել։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Լուրջ իրադարձություններ և հանդիպումներից, հաղորդակցություն ղեկավարության հետ, դատավարություն և վեճեր, ագրեսիա, ավելորդ հույզեր, խոշոր ֆինանսական գործարքներ և ալկոհոլից։ Եվ օրը երեքշաբթի է, մարսի օրն է, ակտիվ օր է, պայքարելու օր է, հին գործերը ավարտելու, իրականացնելու օր է, ցանկացած դժվար իրավիճակում կարող եք ելք գտնել։ Եվ իհարկե մարսը նաև ագրեսիա է, պետք է զգուշ լինեք վեճերի մեջ չբռնվելու համար։ Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։